Պարոն Հակոբյան, երեք դատախազի տարեկան հաշվետվության ժամանակ դուք կարծիք հայտնեցիք, նախ ասացիք, որ դատախազը շարունակի աշխատել, դուք կհետևեք իր աշխատելավոճին, կարծիքներ են հնչում, որ իշխանության ներկայացուցիչները թերահավատորեն են մոտենում դատախազի աշխատանքին։ Ուզում եմ նշել, որ այստեղ թերահավատության խնդիր չկա, սա ընթացիկ պրոցես է, երբ գլխավոր դատախազը ներկայացնում է ազգային ժողովում իր տարեկան հաշվետվությունը դատախազության գործունեության, եւ ես ուզում եմ փաստել, որ ես իմ ելույթում եմ դա երեկվա նշել, որ երբ մեկ տարվա կտրվածքով համեմատում ես դատախազության կողմից քրյա իրավական պրոցեսների գնահատականները եւ այն թվերը, որ առկա է դատախազի զեկույցում, դրանք չկա մի ոլորտ, որտեղ թվերը 2-3 անգամ մինիմում ավելացրած չլինեն, այսինքն այդքան գործեր ավելի շատ է հարուցվում եւ այդքան ավելի մեծանում է դատախազության եւ ծանրաբեռնվածությունը եւ ներգրավվածությունը, այդ իսկ պատճառով ես երեք էլ նշեցի, որ ընդհանուր առմամբ սա դրական եմ գնահատում եւ գլխավոր դատախազն էլ հավաստիացրեց, որ որևէ խոչընդոտ չկա, ավելի համապարփակ եւ լայն ձևով ներգրավվելու առկա դատա իրավական գործերի մեջ եւ շատ կարեւոր է ընդգծել, որ քաղաքական կամքը եւ տվյալ ոլորտի աշխատողների կամքը եւ ընդհանրապես քաղաքական իրավիճակը համապատասխանում են այն իրականությանը, երբ կոռուպցիան Հայաստանի Հանրապետությունում պետք է տեղ չունենա եւ պետք է արվի ամեն ինչ, որպեսզի ցանկացած կոռուպցիոն պրոցես արմատախիլ արվի եւ այս կոնտեքստում որևէ սահմանափակում քաղաքական առումով չի կարող լինել։ Ես ընդհանրապես սա եմ ասել իմ ելույթում եւ նշել եմ շատ կարեւոր մի հանգամանք ապօրինի գույքի բռնագազման հետ կապված օրենքի հետ, երբ դուք բոլորը տեղյակ եք, որ այդ օրենքը նոր է, այսպես ասած, առարկայական շունչ ստանում եւ դատախազությունը ապօրինի գույքի բռնագազման օրենքի կիրառման հետ կապված ունի իր ուրույն դերակատարությունը եւ շատ կարեւոր է, որպեսզի այն խնդիրները, որ դրվում է տվյալ գերատեսչության առջեւ, նրանք հնարավորություն ունենան իրականացնել, այսինքն շատ կարեւոր է, որպեսզի ռեսուրսները եւ դրված առաջադրանքները նաեւ համապատասխանեն իրան, որովհետեւ հակառակ դեպքում, եթե օրենքը մինչև վերջ ընդունվի եւ այդ մարմինը ձևավորվի եւ չսկսի արդյունավետ աշխատել, դա շատ ավելի վատ է։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ մենք նաեւ ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր հնարավորությունները եւ պահանջները միմյանց համապատասխան լինել եւ ես կարծում եմ, որ ես լիահույս եմ, որ գլխավոր դատախազությունը 1 տարի հետո, երբ նոր զեկույց կներկայացնի ազգային ժողովում, այստեղ եւս գոհունակության խոսքեր կլսի սրա մասով։ Երբ նոր եք եկել իշխանության, մասնավորապես կառավարության ներկայացուցիչները թերահավատորեն էին մոտենում դատախազի աշխատանքին, նույնիսկ ծաղրալի ձևակերպումներ էին երբեմն լինում, ինչ է փոխվել։ Նշում են նաև ապօրինի գույքի բռնագանձման օրենքը առաջինը ազդելու է հենց դատախազի վրա։ Գիտեք, շատ կարևոր է, որպեսզի մենք հանգամանքները գնահատենք օբյեկտիվությամբ շրջանակներում։ Մենք երեք լսեցինք մի զեկույց, որը 1 տարվա կտրվածքով բավական դրական արդյունքներ էր գնահատել եւ մենք այս կոնտեքստում պետք է քաղաքական առումով նաեւ գնահատական տանք սրան։ Իհարկե ես չեմ բացառում, որ ամեն ինչ չի, որ նորմալ է տվյալ գերատեսչությունում, բայց մենք նաեւ պետք է կոնկրետ առերևույթ եւ երևույթ գործերի հետ կապված մեր
եզրահանգումները անենք։ Ես լայն առումով չեմ կարող ասել ինչ է փոխվել, թե ինչ չի փոխվել, բայց սա նաև բացի քաղաքական գնահատականներից, նաև մասնագիտական գնահատականի կարիք ունեցող գերատեսչություն է։ Եվ ազգային ժողովը իհարկե քաղաքական մարմին է, բայց եւ նաև պետք է տա ոչ միայն քաղաքական, այլ նաև մասնագիտական գնահատական կատարված աշխատանքի եւ ըստ էության 3 դուք լսում եք այդ գնահատականները։ Ինչով ձեր ելույթ ունենալը ազգային ժողովի նախագահը այսպես շշուկով, բայց լսելի ձայնով ասած մի պիտ պես չանեք, սա ինչ է ենթադրում, նախագահը սա ենթադրում է, որ դուք օբյեկտիվ չեք։ Ես տվյալ հարցի հետ կապված չեմ ուզում որևէ մեկնաբանություն անել, բայց ես կոնկրետ նաև սա ավելի շատ կվերագրեի հումորային որոշակի ձևակերպմանը, երբ կարծում եմ պարոն Միրզյանը ինքը կմեկնաբանի սա, բայց սա ավելի շատ նաև հումորով ասված նախադասություն էր եւ որևէ կերպ իհարկե չի կարող ինչ-որ բան։ Ազգային ժողովի նախագահը լուրջ չի վերաբերվում մարդու իրավունքների պաշտպանին։ Ոչ, ընդհակառակը, ես վստահ եմ, որ ազգային ժողովի նախագահը շատ լուրջ է վերաբերվում այդ ինստիտուտին եւ շատ է կարեւորում մարդու իրավունքների պաշտպանությունը ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում եւ մեկը մյուսի հետ կապել ընդհանրապես պետք չի։ Դուք ձեր ելույթում նշեցիք, որ կարևորում եք դատախազության մասնակցությունը կոռուպցիոն բլոկի ստեղծման գործում։ Այս ընթացքում, այս 1-2 տարիների ընթացքում որքանով է դատախազություն իր մասնակցություն ունեցել կոռուպցիոն դեպքերի բացահայտման կամ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման գործում։ Դատախազությունը այն գլխավոր գերատեսչությունն է, որը ունի իր ուրույն գործառույթները կոռուպցիայի կանխարգելմանը միտված քայլերի տեսանկյունից։ Դատախազությունում կան տարբեր գերատեսչություններ, սկսած պետական շահերից մինչև տարբեր ոլորտներ, որոնք որ զբաղված են կոռուպցիայի բացահայտմամբ, կոռուպցիայի կանխարգելմամբ, քրեական գործերի նաև մեղադրանքների առաջադրելով եւ այլն։ Այս կոնտեքստում ընդհանրապես հակակոռուպցիոն նոր բլոկի ստեղծման հետ կապված դատախազությունը ունի շատ կարևոր գործառույթներ եւ ես ինչպես նաեւ նշեցի իմ ելույթում, ես լիահույս եմ, որ 1 տարի հետո, երբ մենք նորից լսենք դատախազի զեկույցը ազգային ժողովում, մենք նաեւ մեր գնահատականը կտանք սրան, բայց ես լիահույս եմ եւ կարծում եմ, որ այդ գնահատականները եւս իհարկե թերություններ չեն կարող չլինել, բայց այդ գնահատականները եւս ես լիահույս եմ, որ ընդհանուր առմամբ կլինեն դրական։ Պարոն Հակոբյան, որ կառույցի թերացումն է կամ ինչպես կմեկնաբանեք այն իրողությունը, որ կոռուպցիոն ռիսկերի մեջ ներգրավված անձինք, կոռուպցիոն գործարքների մեջ ներգրավված հայտնի դեպքեր, մինչև քրեական գործ հարուցելը թողնում են Հայաստանը կամ այլևս Հայաստանում չեն լինում։ 3 գլխավոր դատախազը իր զեկույցի ընթացքում, եթե չեմ սխալվում, նույնիսկ մի քանի անգամ անդրադարձավ այդ հարցին եւ նշեց, որ տարբեր մարդիկ, որոնք այս կամ այն մեղադրանքի շրջանակներում անցնում են, լքել են Հայաստանը տարբեր ժամանակահատվածում։ Կան մարդիկ, ովքեր որ լքել են Հայաստանը մինչև քրեական գործի, այսինքն մինչև մեղադրանքի առաջադրելը, կան մարդիկ, ովքեր որ փախուստի են դիմել, կան մարդիկ, ովքեր որ չեն լքել Հայաստանը, այստեղ են թաքնվում եւ քայլերը ձեռնարկվում։ Այսինքն թաքնվում են Հայաստանում եւ իշխանությունը այնքան ուժեղ լծակներ չունի, որպեսզի գտնի այդ մարդկանց։ Գիտեք, ես տվյալ կոնկրետ գործերի մանրամասներին չեմ տիրապետում, որպեսզի գնահատական տամ, բայց նաև ես ուզում եմ շեշտել, որ 3 գլխավոր դատախազը նաև խոսեց վերադարձվող մարդկանց մասին, ովքեր վերադարձվել են արդեն Հայաստանի Հանրապետություն, տարբեր եվրոպական երկրներից, եւ այստեղ պետք չէ մի ուղղությամբ դիտարկել եւ ասել, որ միայն մի երեսը կա
եւ ում վրա քրեական գործ է հարուցված, նրանք Հայաստանում չեն եւ փախել են դատավարական process-ից եւ այլն։ Կա նաեւ դրա հակառակ կողմը, երբ որ գործերը հարուցվել են, մարդիկ նաեւ արտասահմանում են եղել եւ ետ են վերադարձվել դատաիրավական process-ին մասնակից լինելով։ Տեսնելով այս ամենը, տեսնելով այն, որ նույն քրեական հետապնդման մեջ գտնվող անձինք Հայաստանում չեն, հանրության շրջանում հուսալքություն է առաջանում, դժգոհություն է առաջանում։ Գիտեք, իսկապես շատ ցանկալի կլիներ, երբ այս կամ այն գործով մեղադրվող մարդիկ, ովքեր նաև իրենց համոզմունքն ունեն, որ իրենք նաև ինչ-որ մեղքեր են գործել, այստեղ լինեին եւ դատական process-ին մասնակից լինեին եւ ընդունեին իրենց մեղքը եւ կրեին պատիժ որոշակի ժամանակ, բայց ցավոք սրտի ես հիմա խոսում եմ ավելի իդեալական միջավայրի մասին, ինչը Հայաստանի Հանրապետությունում այժմ առկա չէ, բայց եւ այնպես ես համաձայն չեմ ձեր գնահատականների հետ, որ սրանից գալիս է հիասթափություն։ Իհարկե ժողովրդի մի ստվար զանգված ասում է եւ պահանջում է ինչի են օրինակ այս մարդիկ ազատության մեջ, ինչի չեն դատվում կամ նման ձևակերպումներ, բայց ես համաձայն չեմ, որ հենց այդ պատճառով է լինում տարատեսակ կարծիքներ եւ մեկնաբանություններ։ Ես ընդհանրապես ուզում եմ նշել, որ մենք պետք է կառուցենք իրավական երկիր, մենք պետք է առաջնորդվենք միմիայն օրենքներով, սահմանադրությամբ եւ նույնիսկ դատաիրավական եւ դատական process-ի դատական համակարգի առողջացման մեջ պետք է միմիայն կիրառենք օրենքով սահմանված հնարավորությունները։ Երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ բոլոր հանցագործները, թալանչիները բոլորին պետք է փռել ասֆալտին։ Այս բոլոր ռիսկերը հաշվի չէ՞ր առել։ Ես կարծում եմ, որ իհարկե հաշվի առնվել է բոլոր ռիսկերը, բայց եւ այնպես ես կարծում եմ, որ վարչապետը այժմ նման կերպ է մտածում եւ այդ արտահայտությունը ավելի ու ավելի գնալով արդիական է դառնում։